պարոն Մամիջանյան, եկեք միանգամից սկզբից պայմանավորվենք։ Եթե իմաստը այն է, ոնց որ բոլոր նախագծերն են եղել, այսինքն կանխատեսելի ընթացքով եւ պետք է միևնույն է մերժման դեպքում տանենք լիագումար նիստերի դահլիճում քննարկման, այս պահին էլ չմտնենք բովանդակային քննարկման մեջ եւ միանգամից լիագումար նիստերի դահլիճում խոսենք։ Խնդրեմ, պարոն Մամիջանյան։ Սա էր հարցը։ Ես չգիտեմ Տիկին Ղազարյան ինչ ընդհանրացում եք անում, ես առաջին անգամ եմ այս հանձնաժողովում օրինագիծ ներկայացնում, չգիտեմ ոնց որ միշտը ոնց է լինում, այնպես որ ձեր հարցի առաջի հատվածին պատասխանել չեմ կարող, դա մեկ։ Երկրորդ, բովանդակային քննարկման հետ կապված, եթե դուք պատրաստ եք մտնել իմ հետ բովանդակային քննարկման մեջ ազգային ճգնաժամի եւ կառավարման ձախողման մասին վերտառությամբ հոդվածի վերաբերյալ, ես այսօր ամբողջ օրս կազատեմ եւ մեծ սիրով դրան կտրամադրեմ, բայց դժվար թե դուք այդպիսի բան անեք։ Մինչև Տիկին Ղազարյանին արձագանքի իրավունք տալը, ասեմ, պարոն Մամիջանյան, որ ազգային ժողովի պատգամավորի հիմնական գործը, հիմնական պարտավորությունը ազգային ժողովի նիստերին եւ հանձնաժողովի նիստերին մասնակցելն է։ Եթե անհրաժեշտ է, ուրեմն սաղ օրը կնստենք ստեղ եւ կքննարկենք, եթե նման կարիք եւ ցանկություն առաջանա։ Առաջին անգամ եք հանձնաժողով, մեր հանձնաժողովի համար նորույթ չէ, 1, 2, նույնիսկ 3 օր նիստ անելը։ Մենք պատրաստ ենք եւ մենք դրանից որևիցե եղանակով չենք հորշում։ Խնդրեմ, Տիկին Ղազարյան։ Շնորհակալ եմ։ Կարծես թե ձեր պատասխանում են պատասխանել կար, որ միևնույն է, հույս չունեիք։ Այսինքն հաստատում եք այն ինչ որ ասեցի, միևնույն է ստանալ, բնականաբար շատ լավ էլ գիտեք, որ այն ինչ որ դուք ներկայացրել եք առհասարակ բովանդակային քննարկման իմաստ չկա իմ կարծիքով, այսինքն այն տվյալներ կարծես ազատվոցի շարադրություն լինի։ Այնպես որ այն միտքը, որ միևնույն է դուք չեք մտնի քննարկման մեջ, հետևաբար տանելու ենք լիագումար, արդեն կանխատեսելի էր, վստահաբար գիտեի այս ընթացքը այդպես է լինելու։ Նախ Տիկին Ղազարյան, առաջինը, եկեք, որպեսզի ես հանկարծ չսկսեմ որակումներ տալ ձեր կամ ձեր գործընկերների ներկայացրած տարբեր փաստաթղթերի հետ, եկեք զերծ մնանք դպրոցական ձևակերպումներից մեկ։ Երկրորդ, նորից վերահաստատեմ, եթե դուք այս վերտառությամբ հայտարարության վերաբերյալ բովանդակային քննարկման կարող եք մտնել, ես սիրով կազատեմ իմ ամբողջ օրվա գրաֆիկը եւ ամբողջ օրը ձեր հետ այն բովանդակային կքննարկեմ։ Առավել եւս, որ վստահեցնում եմ ձեզ, որ այս հայտարարության մեջ չկա նույնիսկ մեկ ստորակետ, որը մենք չենք կարողանա հիմնավորել։ Ինչ վերաբերվում է, թե ինչ մոտեցումներով ենք եկել, ասեմ, ոնց էր վարպետի մոտ, տառապանքս փորձ ունի։ Երբ մենք եւ Հայաստան խմբակցությունը համատեղ COP29-ին ընդառաջ առաջարկում էինք ազգային ժողովի հայտարարության տեքստ գերիների հետ կապված, ընդհանրական դա COP29-ին էր, որը իր մեջ պարունակում էր մեսիջներ միջազգային հանրությանը, Ադրբեջանի ղեկավարությանը եւ այլն, եւ այլն, եւ այլն, այն ժամանակ էլ մենք գրեթե վստահ էինք, որ հայտարարություն, որը մեկ տառ անգամ չուներ ներքաղաքական օրակարգի, մեկ տառ, պիտի որ առանց որևէ խնդիր ընդունվի, բայց ձեր խմբակցությունը այն տապալեց։ Այնպես որ իմ սպասելիքների տեսանկյունից ես այդ ժամանակ սովորեցի, որ սպասելիքներ ԿՊ-ից ունենալ չարժի։ Շնորհակալություն։